Սակայն ակնհայտ է, որ հանրապետական իշխանությունը և հանրապետական խմբակցության ղեկավարը Մարդիկ շատ-շատ են։ Ես ձեզ խնդրում եմ։ Եվ ինքը դեմ քվեարկելով դեմ կգնա հանրությանը։ Հանրապետական Երկրորդ, այս կառավարությունը պիտի ապահովի երկրի բնականոն գործունեությունը։ 2017 թվականի մայիսից երբ խորհրդարանական խմբակցության ղեկավարն է։ Կազմակերպելու մեղադրանքով։ 1 տարի 11 ամիս անցկացնելով բանտում, ազատ է արձակվել 11-ի մայիսի 27-ի համաներման որոշմամբ։ 2012-ի խորհրդարան Այս զարթոնքը անկասելի է ու անշրջելի, եւ այսօրվա քննարկումը այն մասին չէ, թե ով ընտրվի Հայաստանի Հանրապետության վարչապետ։ Այս քննարկումը այն մասին է, թե ով է կիսում սեփական ժողովրդի ցնծությունը, բերկրանքն ու երջանկությունը, եւ ով է, որ իրեն չի կարող երջանիկ եւ լավ զգալ, քանի դեռ չի դժբախտացրել սեփական ժողովրդին։ Ժողովուրդը հաղթանակած է, եւ ուրեմն կեցցե ազատությունը, կեցցե Հայաստանի Հանրապետությունը, կեցցե Արցախի Հանրապետությունը, կեցցենք մենք եւ մեր երեխաները, որ ապրում ենք ազատ եւ երջանիկ Հայաստանում։